Սիրելի հեռուստադիտողներ, խորհուրդ ծնողների էջն է մեր եթերում, ինչ թեմային անցնելը հիշեցնեմ մեր այս հատվածի գործընկերոջը։ Բելգիական Ontex ընկերությունն իր Canbebe ապրանքատեսակով։ Canbebe տակդիր վարտիքները չեն պարունակում պարաբեններ, օծանելիք եւ այլ գրգռող նյութեր, ապահովում են ձեր փոքրիկների հարմարավետությունը ողջ օրվա ընթացքում, որոնք կարող եք գտնել Հայաստանի բոլոր դեղատներում։ Չնայած որ դեռ ամառ է, դպրոցի մասին պարբերաբար հիշում են թե ծնողները, թե երեխաները։ Այսօր որոշել ենք անդրադառնալ թեմայի, արդյոք ճիշտ է ամբողջապես ծուլանալ ամռանը, թողնել երեխաներին լիակատար հանգիստ, թե ամեն դեպքում պետք է երբեմն նաև, ինչու ոչ, ինչ-որ բաներ կրկնել, հոգեպես եւ ֆիզիկապես պատրաստվել նոր ուսումնական տարուն։ Այս եւ շատ այլ հարցերին կպատասխանի Արաբկիր բժշկական համալիրի մանկաբույժ դեռահասային բժիշկ Մարինա Մելքումովան։ Ողջույն, բժշկուհի Մելքումովա, հուսով եմ, որ այս թեման ձեզ համար եւս շատ ակտուալ է, որովհետեւ շատ ծնողներ պարբերաբար այս շատ վիճելի հարցերի շուրջ դիսկուսիաներ են ունենում, մեկը ասում է շատ ծանրաբեռնում եմ ամռանը չծուլանալու համար, որոշները համաձայնում են, որ երեխաներին լիակատար հանգիստ է պետք եւ նույնիսկ մոռանալ դպրոցի մասին։ Եկեք նախ սկսենք նրանից, ինչու է կարեւոր առհասարակ ամռանը եւս սկսել նախապատրաստել եւ երբ է դա կարեւոր անել։ Շատ շնորհակալություն այդ թեմային անդրադառնալուն։ Այո, դա շատ կարևոր եւ շատ հուզող հարց է։ Եվ եկեք մինչեւ թեմային պատասխանելը փորձենք հիշել ինքներս մեզ։ Արդյոք մենք մեր ամառվա ընթացքում չափից ավելի ծանրաբեռնված ենք կամ արդյոք մենք շատ այսենց բարձիթողի վիճակում ենք գտնվում, ոչինչ չենք անում, ամբողջ օրը դրսում ենք, խաղում ենք։ Երբ որ հիշենք եւ ընդհանրապես, երբ որ անդրադառնանք այդ հարցին, մենք կհասկանանք, որ երկու տարբերակն էլ ընդունելի չեն եւ պետք է փորձել պահել այդ բալանսը երկուսի միջեւ։ Այո, երեխան ավարտեց դպրոցը, ինքը պետք է հանգստանա։ Եկեք չմոռանանք, որ ամառը նաեւ հանգստանալու համար է։ Եվ ամռանը երեխան պետք է խաղա, զբոսնի, մաքուր օդում ավելի շատ ժամանակ անցկացնի, եթե բակա բակում խաղա, իր անկերների հետ խաղա, իր անկերների հետ ժամանակ անցկացնի, այսինքն լիցքաթափվի այն առօրյայից, որը ամբողջ տարին կամ առնվազն 1-2 կիսամյակ եղել է ծանրաբեռնված, գրավորներ, անգիրներ, պատրաստվել, այսինքն ինքը պետք է հանգստանա այդ ամեն ինչից։ Կարող եք առաջի 2 շաբաթը իրոք երեխային ամբողջությամբ հանգիստ թողնել, որ ինքը հանգստանա, որևէ բան այդ ժամանակահատվածում չանեք, բայց աստիճանաբար սկսեք նաև մի փոքր ռեժիմի մեջ դնել։ Ինչ է նշանակում ռեժիմի մեջ։ Եթե դուք առավոտը 7-ին եք արթնանում, որովհետև դասերը սկսվում էին 8:15 կամ 8:30, իհարկե կարիք չկա, որ երեխան այդքան շուտ արթնանա։ Կարող եք մի 2 ժամով ոնց որ հետ տանել այդ իր արթնանալու ժամը եւ ընդհանրապես բոլոր այդ օրվա process-ները մի փոքր հետաձգել։ Ինքը կարող է մի փոքր ուշ արթնանա, մի փոքր ուշ սկսի նախաճաշել, խաղա, զբաղվի, հետո աստիճանաբար կարող եք իրան այնպիսի զբաղմունքներ առաջարկել, որը իրեն հետաքրքիր է։ Դրա համար հարցրեք առաջի հերթին երեխային, իսկ կա ինչ-որ բան, որը դու ուզում ես անել, բայց մենք տարվա ընթացքում չենք հասցնում, որովհետև գնում ենք դպրոց, դպրոցից մեկ այլ պարապմունքի, հետո դասերն են կատարում, հետո էլի պարապմունք։ Փորձեք ամռանը ժամանակը օգտագործել այնպես, որ երեխային հետաքրքիր լինի։ Եթե լողի չեք հասցնում, որտեվ ձմեռ էր, ցուրտ էր, հեռու էր, փորձեք ամռանը դա անցկացնել։ Եթե երեխան ուզում էր ինչ-որ խմբակ այցելել, թող գնա փորձի ամռան ընթացքում, միգուցե իրան հետաքրքիր է կամ միգուցե հետաքրքիր չի, ինքը համոզվի, որ դա իրանը չի։ Այսինքն, եթե այսպիսի պրակտիկ խորհուրդ տանք, մի հատ փորձեք որ 2 աղյուսակ սարքել, մի աղյուսակում դնել, այ ինչ եք ուզում, որ ինքը անի ամռան ընթացքում, ինչ սովորի, ինչ գիտելիք, ինչ հմտություն ձեռք բերի, եւ ինչքան ժամանակ դուք ուզենաք, որ ինքը ազատ լինի եւ ինչ կարող անել այդ ազատ ժամանակ։ Եվ եկեք չմոռանանք, որ երեխաները հատկապես փոքր տարիքի, վաղ դպրոցական տարիքի երեխաները նաեւ խաղով են իրանք մեծանում, խաղով են աշխարհ ճանաչում։ Երեխան պարզապես պետք է նաև խաղա իր հասակակիցների հետ, խաղա հետաքրքիր ճանաչողական, այսպես ասած, խաղեր։ Այսինքն դրա համար էլ պետք է ժամանակ հատկացվի եւ կտեսնենք, որ եթե այդ բալանսը
դուք գտնելու եք երեխային էլ հետաքրքիր կլինի, դուք էլ ավելի հանգիստ կլինեք եւ ինքը դպրոց արդեն սեպտեմբերին կգնա լիցքաթափված, նոր գիտելիքներով, նոր հմտություններով, երեխաների հետ կշփվի ավելի լավ, կպատմի ավելի լավ ինչ որ բաներ, նաեւ ավելի հանգիստ կսկսի դասեր անել։ Երբ որ մենք անընդհատ կենտրոնանում ենք, վայ, ամառային հանձնարարություններն են արված, պետք է արվի, պետք է անել եւ ամբողջ օրը ստիպում ենք երեխային անել, հավատացեք, ոչ մի լավ բան, ոչ մի լավ արդյունք դրանից չենք ստանա։ Կարող ենք այդ պարագայում, եթե կան ամառային հանձնարարությունները, միգուցե ինչ որ վերհիշելու մաթեմատիկայից կամ լեզվից ինչ որ թելադրություններ գրելու կամ գրականությունից կարդալու, կարող եք ընդամենը օրական 15-20 րոպե հատկացնել դրան, որ դա էլ մի քիչ խաղի ձևով, մի քիչ իրար հետ ժամանակ անցկացնելով, արի միասին կարդանք այսինչ գրականությունը, չէ՞ որ ձեզ հանձնարարել են։ Արի միասին մի հատ գոնե մի փոքր հատված այսինչ գրքից արտագրենք, որ երեխան էլ ավելի հեշտ անի, կամ կարող եք շաբաթը 2 անգամ, 3 անգամ ինչ որ ժամանակ հատկացնել, որ ամեն օր չլինի, շաբաթը 2-3 անգամ լինի, մի 20 րոպե, կես ժամ, պետք չի շատ ժամանակ դրան հատկացնել։ Հավատացեք, այդ պարագայում երեխան շատ ավելի հանգիստ է ամեն ինչը կընդունի։ Մեկ այլ ուշադրությանը կուզենայի դարձնել այդ հեռախոսներին, հեռուստացույցին, այսինքն այն մեդիային, որը այսօր մեր շուրջն է։ Իհարկե դա էլ է պետք։ Երեխան եւ հետաքրքիր գեղարվեստական ֆիլմ կարող է նայել, եւ մուլտֆիլմեր կարող է նայել, եւ ինչ որ համակարգչային խաղեր պետք է նայել, բայց դա չպիտի լինի ամբողջ օրը, որովհետեւ այդպես էլ ինքը կարող է նայել չափից ավելի, դա էլ է հոգնեցուցիչ, դա էլ ի վերջո իր տեսողության համար կարող է անդրադարձ ունենա եւ եկեք չմոռանանք, որ նաեւ կարող է մտնել այլ կայքեր, որոնք որ նախատեսված են իր տարիքային խմբի համար։ Դրա համար դա էլ պետք է չափավոր լինի։ Մենք չենք կարող առանց հեռախոսների այսօր ապրել, բայց եկեք գոնե այդ ժամանակը չափավոր օգտագործենք եւ օգտագործենք եւս զարգացման համար։ Վերջո լեզու էլ կարելի է սովորել տարբեր համացանցային on-line կուրսերով, on-line հավելվածներ կան, այո, տարբեր հավելվածներ կան, օգտակար հավելվածներ կան, կարելի է սովորացնել երեխային այդ նաեւ ճիշտ օգտվել համակարգչից, այդ համացանցից, որն են անվտանգության կանոնները, ինչին պետք է հետևել, դա էլ է համ սովորեցնում ենք, համ խաղը, համ օգտակար գիտելիք է։ Շնորհակալ եմ շատ հետաքրքիր խորհուրդների համար։ Ինձ մնում է միայն ամփոփել այսօրվա խորհուրդները բավականին շատ ու բովանդակալից էին։ Ինձ թվում է, որ ամենակարևոր հաղորդագրությունը, որ մենք խաղեցինք այսօր Բժշկուհի Մելքումովայի ասածներից, որ հանգիստը եւս պետք է բազմազան լինի։ Նույնիսկ եթե երեխան օգտվում է օրինակ հեռախոսից կամ նայում է հեռուստացույց, դա եւս չպետք է հոգնեցուցիչ լինի եւ միայն ազատ ժամանակը ուղակի լցնելու համար լինի, ուղեղը մի բան էլ ծանրաբեռնի, այլ լինի բազմազան, ինչու ոչ ֆիլմ դիտել միասին, կինոդիտում կազմակերպել, մուլտֆիլմ կամ նույնիսկ հավելվածներով լեզու ուսումնասիրել, եւս կարծում եմ շատ լավ միտքեր դե մնացածը դուք ինքներդ գիտեք, բակիչնել եւ ինչու ոչ պայմանավորվել, որ օրական գոնե 20 րոպե կես ժամ հատկացնել այո նաեւ դասերին, որովհետեւ հակառակ դեպքում բավականին դժվար կլինի օգոստոսի վերջին օրերին շատ սթրեսային պատրաստվել նոր ուսումնական տարվան, երբ որ ամառվա ընթացքում ոչինչ չեն կարել։ Շնորհակալ եմ շատ հետաքրքիր զրույցի համար։ Հիշեցնեմ մեր այս հատվածի գործընկերոջը Բելգիական Ontex ընկերությունն իր Քանբեբե ապրանքատեսակով, Քանբեբե տակդիր վարտիքները չեն պարունակում պարաբեններ, օծանելիք եւ այլ գրգռող նյութեր, հասանելի են Հայաստանի ողջ տարածքում, ապահովում են ձեր փոքրիկների հարմարավետությունը ողջ օրվա ընթացքում։ Իսկ մենք գնացինք առաջ։